Բարի երեկո, եթերում Ասպարեզն է։ Ապրիլի 24-ին Լոս Անջելեսում տեղի կունենա արդարության քարաշավ դեպի Թուրքիայի հիպատոսարան։ Այս մասին առավել մանրամասն այսօրվա հաղորդման ընթացքում, մնացեք մեզ հետ։ Եթերում Ասպարեզն է։ Այս տարի լրանում է հայոց ցեղասպանության 102-րդ տարելիցը։ Համայն հայության արդարության վերականգնման կոչին այս տարի Կալիֆոռնիայի հայերը կմիանան 27 ապրիլի 24-ին արդարության քայլարշավով դեպի Թուրքիայի հյուպատոսարան։ Կազմակերպիչը հայոց ցեղասպանության ոգեկոչման մարմինն է, որի անդամներին այսօր հյուրընկալել եմ տաղավարում և սիրով ողջունում իմ հյուրերին, բարի երեկո։ Հայոց ցեղասպանության ոգեկոչման մարմնի ատենապետ Կարո Խանջյան և Ֆնչակյան կուսակցությունից ներկայացուցիչ Մեհրան Խաչատուրյան։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար և մինչ քայլարշավի մասին խոսել, ես կցանկանայի եւս մեկ անգամ մեր հեռուստատեսողներին ամփոփ ներկայացնենք հայոց ցեղասպանության ոգեկոչման մարմնի մասին, ինչ կազմակերպություններից, կուսակցություններից է կազմված եւ ինչ նպատակով։ Նա ես նպատակի մասին խոսիմ, ինչպես գիշեք հայրամյագին ավելի քան 166,000 հոգի միացավ եւ միասնապար քալեցինք դեպի թրկական հյուպատոսարան։ Իսկ հաջորդ տարին ալ ավելի քան 60,000 հոգի միացավ թրկական հյուպատոսարանի առջև։ Այս տարի նորեն գուզենք մենք համայն աշխարհին ցցնել, թե դագավին Թուրքիան և Ադրբեջանը կփորձե Հայաստան և Արցախ իր սպառնալիքներուն դակ տնել և կփորձե հայ ժողովուրդը բնաչնչել։ Նաև մենք այս տարի և անցյալին ալ միշտ և աբակային ալ թիգուն կգանքնինք մեր հերոսական հայկական և արցախի բանակին, որոնք ամեն ինչ կզոհեն, նույնիսկ իրենց ամենաթանկագին կյանքը կզոհեն, որպեսզի պահպանեն և պաշտպանեն Հայաստան և Արցախ և հայ ժողովուրդը։ Հետևաբար այս տարի նաև մենք պիտի սկսենք մեր ոգեգոչումը և բահանջադիրությունը Pan Pacific Park-ը, որ կգտնվի Բևլի և երրորդ փողոցի, որ ավելի մարդիկ կինեն գրով շոպինգ սենտրի ճիշտ ետևը։ Ինչու որոշեցիք այստեղից սկսել քայլարշավը։ Անդեմ որոշեցինք, քանի որ Pan Pacific Park-ը ի մասնավորի հատկանշական շենք ունի, հոնգը գտնվի Հոլոկոստ Միզյումը, որ նաև մեզի մոտ է, որպես նույն ցեղասպանություն ըլլա հրեական և ըլլա հայկական։ Մենք պիտի հավաքվինք Հոլոկոստ Միզյումի ճիշտ այդ բաց շրջանի մեջ և անգե պիտի ուղղվինք դեպի հարավ երրորդ փողոց, ուրգե պիտի թեքվինք դեպի երրորդ փողոց, հասնենք մինչև Ֆերֆաքս, Ֆերֆաքսով իջնանք մինչև Ուիլշիր և Ուիլշիրով պիտի հասնենք և բահանջադիրությունը սկսենք թրկական հյուպատոսարանի առջև։ Շատ լավ, և ոգեկոչման մարմինը կարծես ներկայացնում է համայնքի բոլոր հատվածներին, քանի որ ներառված են բազմաթիվ կազմակերպություններ, ովքեր են նրանք։ Այո, ոգեկոչման մարմինը անխտիր բոլոր համայնքի կազմակերպությունների մեջ մաս կկազմեն։ Բոլոր մեծամասնությունը հոնենք, սկսելով 4 մեր հարավական գեղեցական գեղեցիները, կաթողիկ ելա, արաքելական ելա, փոխական գեղեցին, բոլորն հոնեն։ Ինչպես ասոր գողքին գա 3 կուսակցությունները, ասոր գողքին գա բարեկորձական մարմինները, բարեկորձական միությունը, հոմը, ասոր գողքին գա երիտասարդական շարժումները, մարզական շարժումները, բոլոր հիմնասեմ համները դամ նշալ մոտավոր 18-20 գազմագերություն ակովքով եկածի, ասոր գողքին գա ուսանողական մարմինները, որ համասարանական կասմված են, և ասոր գողքին գա ասենք պաստապանական, հայկան պաստապանական մարմին, այլ զանազան ուսուցիչներու, այս ամեն կովքովի քալով մենք կուզենք ցույց տալ համայնքին, որ մենք մեկ մարմին ենք, միացալ ենք մեր բահանջադրության հարցին հանդեպ, և մենք կբահանջենք մեր արդար թադի, ինչպես կսեն, լուծումը, պետք ունենք, այս է, այդ է, մեր նպատակը այս գուկան կորքովքովի, որ աշխարհին ցույց տանք, որ այս մեր թադը արդար է, և մենք հոն
թուրքական հիվանդաց չեմ ուզել գտնել ամեն ճանապարհը, թուրքական հիվանդասարան թուրքերեն պիտի բանջենք մեր արդար թադի հաշիվը։ Եվ քայլարշավի, այսինքն ամփոփիչ մասը կլինի հիպատոսանի դիմաց, ինչպես նշեցիք Թուրքիայի, ինչ է տեղի ունենալու այնտեղ։ Հոնդեր դեղի ունենալու է խոսքեր կան, ասենք արվեստի մեքենայի հատ բաներ կան, բայց ամենը մանրամասնությունը ասենք չեն գուզեր հիմա խորանալ, որտեղ ուզենք ժողովուրդը կա հոյ հոնդեսնե, այո, սուրպրայզներ կան, բայց այսօր գողքին գիտենք, որ մեր Կալիֆոռնիա նահանգի լուտենանտ գովերները հոնդերեն ամբողջ խոս պիտարն է, եւ ինչպես միշտ մեր հայացքի կաչ վարտան ամերիկայի գսեմ անանք կոնգրեսներս, մեր ռեպրեզենտատիվ գլենդել բյուրբենք այդ ամեն շրջանի Congressman Adam Schiffer home with the life hospital. Ասոնք մեզի համար երկու կարևոր խոսնակներն են եւ այսօր գողքին գամ դարբեր խոս կարողներ, բայց իբրև ինչպես կսան այսօր Adam Schiffer ինչպես Polonius գիտենք, հայական թադը, հայական ցայնը, հայական կոնգրեսի մեջ ինքն է որ միշտ կլսենե գո եւ մենք միշտ հարցերդենք որ ինքը ներկա գլա մեզի քաչալերի եւ Թուրքերուն ինքնա գահս խոս կհասկացնան դեր որ այս հարցը պետք է անպայման ինքը ընդունի։ Շատ լավ շնորհակալություն։ Ես ուզեմ ավելցնել մեկ բանը որ շատ հատկանշական է այս տարի, քանի որ ինչպես Միրանը նշեց, որ լյուտենանտ գովերնոր Գավեն Նյուսոնը պիտի իր մասնակցությունը բերե, ոչ թե միայն պիտի գա եւ խոս կարնի թրկական հիվանդասարանի առջեւ, այլ Գավեն Նյուսոնը պիտի գա Pan Pacific Park եւ իր մասնակցությունը պիտի բերե Քայլարշավին, քալելով մինչեւ թրկական հիվանդասարան եւ անգից հետո իր խոսքը արդահայտելու բոլոր ժողովրդին, որ շատ հատկանշական է, որդև գավնը մեր ավակայի գրնա հաջորդ կարավարիչը Կալիֆոռնիա, հիմա ինքը փող կարավարիչն է։ Այո, ինքը շատ մեծ խոտանիշ բան է ասիկա, որ այդպիսի մանցմը, որ այսօր Կալիֆոռնիան այսօր ունի համաշխարհային կետնի վրա էկոնոմիկի թիվով, ժողովրդի թիվով մեծ մարմին է, սո երևակայ այդ կարավարիչն փող նախագահը Գուկագո եւ քու Քայլարշավետ մասկ գազմը եւ քու հետը ծեր սերկի դալով մեկ շարք հետ պիտի քալե մինչեւ վասի թրգան հպատոսարանը, շատ մեծ նպատակ է, շատ մեծ այսպես կսեն օգուտ է մեզ հայացքի համար։ Այդ եւ այս դեպքում յուրաքանչյուր հայ էլ պիտի լինի այդ Քայլարշավին, այս մասին ավելի մանրամասն գողազային դատարից հետո մնացակ մասը։ Հարյուր երկու տարի անց հայոց ցեղասպանության արդարության Քայլարշավ, երկուշաբթի ապրիլի 24-ին ժամը 12-ին սկսյալ Pan Pacific Park-ից դեպի թրքական հյուպատոսարան։ Միացեք համայնքի համախմբված կազմակերպություններին պահանջելու արդարություն։ Սայտոնը ապրիլի 24-ին նախատեսված է արդարության Քայլարշավ դեպի Թուրքիայի հյուպատոսարան եւ այսօր կազմակերպիչը հայոց ցեղասպանության ոգեկոչման մարմնի անդամները ամս մանրամասն տեղեկություն են հաղորդում այդ օրվա մասին։ Շարունակենք զրույցը եւ ցեղասպանության հարյուրամյակին ձեր շնորհիվ, ձեր հանձնախմբի շնորհիվ հաջողվեց 166,000 ամերիկահայր, ինչպես նաեւ օտարների առիթ տալ, որպեսզի մասնակցեն։ Այն ինչպես հաջողվեց տեղեկատվական առումով եւ այս տարի ինչ ակնկալիքներ ունեք, ինչպես են ընթանում այդ տեղեկատվական կառուցական աշխատանքը։ Գիտեք ինչ է, հետաքրական է, որ գարցնեք այդ հարցումը, որտեւ երբ որ հայորամյակի աշխատանքները կգազմագերբեինք, ո՞ր է մեգում մտքեն չեր անցներ, որ մենք 166,000 հոգի պիտի ունենանք։ Պոլորնից կխոսենք, որ եթե մենք կարենանք հատկանշական որպես թիվմը, հայարազարմը եթե բերենք, հատկանշական գլա հայորամյակի հետ։ Միջանցկալ նաև ասեմ, որ հետաքրական էր այն օրը, երբ որ արտընցա անդրադարձա, ուրեմն Pan Pacific-ին մինչև թրքական հյուպատոսարան մեյոգես մայլ է, որ մեյոգես միլիոնի հետ գրեթե արդյունքի խորտաշական։ Հետևաբար մեր նախաձեռնությունը այդ տարվա, որ գործենք, որ ինչպես պիտի կարենանք մենք 100,000 հոգի առնվազն կամ 60 կամ 80,000 հոգի մը բերել։ Եվ ամենալ զարմացավ, թե ինչպես մեր ժողովուրդը առանց բացառության, որտեղ ես փախտ ունեցա, որ
արչեվի ղարկերով գկալեի եւ ամեն մեկ թաղամիջոցեն որ գանցնեինք ժողովուրդը միանար քայլարշավին եւ երբ որ մենք լաբրիայի վրա էինք հոնդեղ գրցանք դեսնել քանի որ լաբրիան դեպի վարեջք է գրցանք դեսնել թե Wilshire-ը մինչեւ sunset ժողովուրդով լեցվում էր ան երևակայելի նգար մներ կամ հիշադակ մներ եւ անշուշտ ասիգա ժողովուրդը ինքը իր մասնակցությունը բերավ ասիգա չի պատկանիր ջենոսայդի հանցնախումբին ցեղասպանության հանցնախումբին ասաս մենք հանցնախումբը բարձրապես կովկովի գբերենք տեխնիկալ բաժինը ընդանուր մեր քաղաքին պատկանի ասպանյան ճադիրությունը քաղաքն է որ պիտի կա եւ ներգայությունը լա նաեւ շատ կարեւոր է ինչպես անցյալին օրնակի համար խոսվեցա որ լավ օքեյ հայրամիագ եկավ եթե թուրքերը չի ընդունին ցեղասպանությունը ինչ պիտի լա գիտեք բանչադիրությունը ժամանակ չունի բանչադիրությունը չի նշանակեր որ 5 տարի են կամ 10 տարի են կամ 100 տարի են պետք է որ փամ լայ վերջանա մինչև որ մենք մեր բանչադիրության արդար իրավունքները չենք ստացած մեր բանչադիրությունը պիտի չի գնա նաև աս բանչադիրությունը մեր քայլարշավը եւ աս ոգեգոցումները երկրորդ մասը որ ունի այդ ալադե որ կարևոր է որ մենք կարենանք մեր երդասարտներուն փոխանցել աս բանչադիրության բարդականությունը եւ ոգին եւ ոգին հետեւաբար շատ կարևոր է որ բոլոր ծնող իրենց զավակներուն քաչալերեն որ մասնակցություն բերեն անպայման օրեն որովհետեւ մասնակցելով մասնակցելով է որ ածունը ու պիտի ստանան եւ պիտի սկսին իրենք ալ մինչեւով երբ որ աբակա ղեկավարները դառնան իրենք պիտի լան աս չահը գրողը որ պիտի երթան եւ բանչադիրությունը եթե մինչեւ ադադեն դակավին չեն գստացած բանչադիրությունը շարունակեն հայ ժողովրդին անոնո Վերջապես հայ ցեղասպանությունը համամարտկային ոչ իր գործած ողջ մարդկության դեմ եւ երբ մենք պահանջում ենք հայ ցեղասպանության հա հարցի արդար լուծում դա նաեւ աշխարհը պիտի միանա մեզ պահանջելու այդ լուծումը քանի որ դա աշխարհի համար է նաեւ որպեսզի չկրկնվեն հայ ցեղասպանությունը ինչպես եղան հայ ցեղասպանության 20-րդ դարում եւ այս առումով եւս ցանկանայի Միրան ձեր կոչը ձեր պատգամը ձեր հորդորը մեր համայնքին մասնակցելու քայլարշավին Այո, հիմա գիտենք ինչպես, այո, մենք այսօր ինչպես որ ասավ Կարոն, այսօր 100-երորդ տարելիցին ասած ենք։ Մենք երբ որ բանչադիրության մեր արդարության քայլարշավին իջացանք, մենք բանչադիրությունը ունենք որ միայն հայկական ցեղասպանության մասին չէ որ մենք կմտածենք իբրև հայ ժողովուրդ։ Մենք ընդհանուր բոլոր աշխարհի ցեղասպանությունները մենք թեմենք։ Մենք չենք ուզեր որ ոյե մեկ ասկ ինչ որ մեր հայ ասկին բադահեցավ, նույնը իրենք էլ անցնեն։ Մենք այդպիսի բաներով բարձրագույն թեմենք։ So, երբ որ մենք բանչենք կոր արդարություն, մեր թադը չէ որ միան գբայ, թե մեր թադը ունթունին արդեն դարբեր-դարբեր հարցեր, դարբեր-դարբեր ցեղասպանության հարցերն ագլոզվին։ Մի այսօր աշխարհի վրա մենք գիտեված է Հոլոկոստի մասին հրյաներուն, ածկե վերջը գխոսին Ռուանդայի մասին, ածկե վերջը գխոսին, ասենք հիմա Դարֆուրը գբադայ գոսվան։ So, դարբեր-դարբեր աշխարհի մեջ բանը, նայեցեք, եթե մեր հարցը առաջվնե, առաջ կառնեին Եվ մեր արդար, ասենք, թադը լուծում գտնվեր եւ Թուրքիան ընդուներ եւ այս հարցերը կրնալ ուրիշ կառավարիչներ չի համարցակային կամ ուրիշ դիկտատորներ կամ ուրիշ ասմանական գործիչներ չի համարցակային այսպիսի քայլեր առնել, որովհետեւ պատիժ գա կամ ասինչ բանը գա կամ ադինչ բանը կրնալ բադայինս։ So, այդի չեղավսելով նայեցեք այսօր հասած ենք 2017 թվական եւ նորեն գտնվի ցեղասպանություններ, ինչի որովհետեւ ամենակարևորը առաջին ռեասպանությունը եւ գուզեմ մի քանալ ավելցնել այդ մարմինների մասին, որ քիչ առաջ խոսեցանք։ Այսօր գողքի մենք ունենք coalition partner գսանանք Լեռնով։ Օդար ասկի միացող ասպես կամ մոդար ասկերու դարբեր-դարբեր մարմիններ։ Անոնց մեն որ ունեն ասորացիներ, ասիրիացիներ, ասորացիները, քյուրդերը, հրյաներ կան, այսօր գողքին գա Բաղեստինան շարժում գա, այսօր գողքին գա դարբեր ասենք այսօր լսեցինք որ աֆրիկան ասենք ամերիկայի աֆրիկայի ասենք մարմին սևագաններու մասին խոսենք որ սա դարբեր մոտ 20-25 հատ ուրիշ դարբեր մարտիկներ մաս պիտի գազմեն մեր այս այսինքն իրենք են հայտ ներկայացրել իրենք են եկել որը դրսեր գիտենք որ այս մեր ցեղասպանության հաց եւ իրենք ներկա մի դլան անդեղը սա ամոտ կլա մեզի
մենք մեծ ծիվով ներգա չլանք այս ցեղասպանության արդարության քայլարշավին, թե բիթրգան ու բադասարան։ Պետք է քանք, որևէս այսօր միան գիտեմ ասորիները, ասորիները ասած մոտ 2 կամ 3 բասով ասորիներ գուքանգոր։ So մոտավորապես մեծ ծիվով ասորիներ ներգա գնան։ Ինչու՞ համար մենք հայերս, եթե մենք, վերջին եթե մենք ներգա չլանք այնտեղ ասորիներ մեծ ծիվով, թուք ծեր թադը չեք պաշտպաներ գոր, մենք ինչու՞։ Այո, եւ վերջապես այսպես հարցերակային մասնակցելով ինչ որքան շատ կլինի մեր թիվը, որքան շատ մենք կցույց տանք նաեւ եւ մեր Լոս Անջելեսի այլ ասկերին եւ պաշտոնյաներին եւ քաղաքական հասարակական գործիչներին, ça նաեւ յուրատեսակ քարոզարշավը լինելու մեր դատի համար, այս մասին մանրամասն հաջորդ հատվածում շնորհակալություն, մնացեք մեզ հետ։ 102 տարի անց հայոց ցեղասպանության արդարության քայլարշավ 27 ապրիլի 24-ին ժամը 12-ին սկսյալ Pan Pacific Park-ից դեպի թրքական հյուպատոսարան։ Միացեք ամանքի համախմբված կազմակերպություններին պահանջելու արդարություն։ Հարյուր երկու տարի անց հայոց ցեղասպանության արդարության քայլարշավ 27 ապրիլի 24-ին ժամը 12-ին սկսյալ Pan Pacific Park-ից դեպի թրքական հյուպատոսարան։ Միացեք ամանքի համախմբված կազմակերպություններին պահանջելու արդարություն։ Սերիալիստի տոներ Լոս Անջելեսում ապրիլի 24-ին նախատեսված արդարության քայլարշավի մասին այսօր մանրամասներ են հաղորդում մի եթերում կազմակերպիչները հայոց ցեղասպանության ոգեկոչման մարմնի ատենապետ Կարո Խանջյանը եւ ներկայացուցիչ անդամ Մեհրան Խաչատուրյանը։ Եվս մեկ անգամ կցանկանայի, որ նշեինք այս քայլարշավին յուրաքանչյուրի մասնակցության կարեւորության մասին։ Ես կուզեմ անդրադառնալ, ինչպես անցյալի միջտ այս տարի ալ նաեւ բասերու տրուչուն հաստատած ենք բոլոր շրջաններում մեջ՝ Լադիգա, Գլենդել, Բերբենք, Լա Կրեսենտա, Պասադինա, Մոնտեբելո, Օրենջ Քաունթի, Հոլիվուդ, Նորթ Հոլիվուդ, Ենսինո, Եվուդլեն Հիլս։ Եվ այս տարի փորձենք ավելի գազմագերված լինել, եւ կխնդրենք, որ ժողովուրդը, ուրեմն ստեղծած ենք հերացայնային մեկ գապը, թիվը, որն է 8-8-8-9-24-1915։ Ուրեմն, երբ որ հերացայն եք աս թիվին, ձեզի պիտի թե անգլերեն, թե հայերենով պիտի հարցնե, թե Գլենդելի համար հաջիկ գոխեցեք թիվ 1, Բերբենքի համար գոխեցեք թիվ 2 եւ այլն եւ այլն։ Եվ որ մեկ շրջանեմ, որ դուք կպապակիկ բաս առնել, ակտիվ եւ որ գոխեք, համաբարասխան բարասխանադու անցը գելը եւ ցեզ մեծ ռեզերվեյշնը կանե։ Սա մի դիխնտրենք, որ ժողովրդին ամիջավես հերացայնեն, անոնք որ գպապակին բասերու օգտագործումը ստանալ, քանի որ մեզի համար գենսական է գիտնալ, թե ամեն մեկ շրջանի մեջ քանի բաս պետք է ուղարկենք։ Անցյալի միջ լեցուն եղած է, բայց ասիկա ավելի գազմագերբական տեխնիկ մնե, որ գործենք հաճոխցնել։ Ճիշտ է, որ ժողովուրդը ընդառաջ մեր ժողովուրդը գսիրե վերջին վարյանին փաներն էլ, ինչպես տեսանք 166000 հոգի մի անգամ է վերջին վարյանին եկավ, չէին սպասեր ադիգա։ So գպապակինք, որ ժողովուրդը անպայման օրեն 8-8-8-9-24-1915 թիվին հերացանեն եւ իրենց դեղերը ապահովեն։ Շատ լավ, այսինքն մանրամասն մտածված է, թե ինչպես աջակցել, որպեսզի բոլորը, ովքեր ցանկություն ունեն, կարողանան մասնակցել։ Այո, մանրամասն որ գազմագերված, այո, մեր գրծածնի չափով մենք գրծած ենք ամեն ինչի մասին մտածել, սա մեր ժողովուրդը կընտրվի ամբողջ հանդագարկերու համար անպայման հասարձ հրացանել։ Այսօր գողքենս էլ չէ, որ չեն գնայրենք քալ մինչև Pan Pacific Park, այնպես մեքենաները հոնդեղ հոնա պարկինգի, ասենք նե գրովի պարկինգը գա այս կայվանգա, բայց նախնդրելի էր այդ բասերում բասերու կամ հանդագարկերու հարցը շուտ մենք գիտնանք, որ մենք գալիս ենք։ Կարևորությունը, որ սկսեցի հարց տվեցի, ինչու համար կարևոր է մասնակցություն այսիկա։
որև շատ մարդիկ կսեմ, որ դարբեր բան մգա, կամ դարբեր հարցեր, ինչ է դարբեր, չեմ, բարապ շենք է, կամ այս է, կամ այն է, կամ մեկը չի գա անդեղը, չէ։ Նկատի ունեք Թուրքիայի հիպատոսությունում, երբ որ չեն արձագանքում։ Այո, որև իրենք այդ օրը բանը։ Այս տարի շատ ավելի կարևոր է, որև այս տարի գինա 2-7 օրով։ Գործի օր է, դժվար է, գիտենք, բայց մենք մենք ցույց տանք, որ մենք միայն հանգիստ երեգերով կամ շաբաթօրով չէ, որ կան, կամ գիտես, ու քանք ցույցեր ու գելենք, այլ այդ դժվար օրերը 2-7 օրով, այլ մենք հոն էներգայենք, մենք բահանջը, մեր հարցի, մեր թադի բահանջադերն ենք։ Սա շատ կարևոր է ներգալալը, ցույց կամ այս քայլարշավ դե դեսկը ասիկա, ասի մեկ գործիկները մեկն է։ Եթե ասիալ չենք, եթե որ մենք ինչ կնենք, որ մենք ով ենք։ Սա այսի գործիկները մեկն է, որ համայն աշխարը, Ամերիկայի ղեկավար մարմինները, թրքական ղեկավարները աստեղ, որ աստեղ ամենա լուր ունենեն, ամեն ինչ դեղյակ են, որ գիտնան, որ սպյուրքը, հայ սպյուրքը քնացած չէ, հայ սպյուրքը ասենք նե մորսած չէ իր թադը, հայ սպյուրքը միշտ պահանջադերն է, կապ չունի 102 օրը կամ 150 օրը կամ 200 օրը։ Գիտեք, 50-ամյակին, որը սկսավ այս քայլարշավները Լիբանանեն, Հայաստանեն, առաջինը, որը սկսանք, գիտես, եւ Եվրոպայի մեջ, մենք չենք գիտեք, որ հոսպիտ հասնենք, տես, բայց այս 50-ամյակին մինչև 102-ամյակ, որ այս քայլարշավները սկսան, նայ դարբեր հարցեր լուծեցին։ Մենք այսօր ունեցանք համաշխարհային կետնի վրա գտնված ենքն է այսօր ֆիլմը գա, պրոմիս ֆիլմը գա, որ կայլարշավը կրնալար, որտեղ մենք շարժումներ չսկսենք, մարդիկ այս հարցերով չսպավենք։ Մենք այսօր ունենք Սերժ Թանկյանը, մենք այսօր ունենք ներողություն ասեմ թրքական թուրք պրոֆեսորներ, ուսուցիչներ, մտավորականներ, որ գունթունին գոր ցեղասպանություն գարած, բայց իրենք ջնշումի տակ են, չեն գրնագոր 100-ը 100 հարդահայտվել Թուրքիայի մեջ, ով որ դուրս է գա հայտարարվի գո։ Այսօր ունենք թուրքերը, որ հայական քիցիացման մասին քիրքեր գա, ասենք գարդատրեն գոր։ Ադես ինչ ասել է, մեր այս քայլարշավները, այս կազմակերպական մարմինները Կովկովի քալով, մեր բանջարությունը բանջարով հոս ասացինք, դեղ ասացինք, որ մարդիկ ընդունին դեսնեն։ Մի անգամն այլևս կառավարության հաշվով ադալ նորեն մեզ մեջ չանք պետք է, որ ադալ հաջողցնենք։ Հա, կառավարության մակարդակով, այսինքն աշխարհակաղակական գործընթացներ են, սակայն հասարակություններում կարծես սառույցը շարժվել է, թե դանդաղ, բայց մենք տեսնում ենք ինչպես նշեցիք արդյունքներ, եւ այս քարոզարշավն էլ այս գործիքներից քարոզարշավի մեկն է։ Շատ լավ, գովազային դետալից հետո վերադառնանք զրույցին, մնացեք մեզ հետ։ 102 տարի անց հայոց ցեղասպանության արդարության քայլարշավ 27 ապրիլի 24-ին ժամը 12-ին սկսյալ Pan Pacific Park-ից դեպի թրքական հյուպատոսարան։ Միացեք համայնքի համախմբված կազմակերպություններին պահանջելու արդարություն։ Հարյուր երկու տարի անց հայոց ցեղասպանության արդարության քայլարշավ 27 ապրիլի 24-ին ժամը 12-ին սկսյալ Pan Pacific Park-ից դեպի թրքական հյուպատոսարան։ Միացեք համայնքի համախմբված կազմակերպություններին պահանջելու արդարություն։ Սելի հեռուստատոներ, միանանք ապրիլի 24-ի աղթարության քայլարշավին եւ քայլարշավի մասին մանրամասները այսօր ներկայացնում կազմակերպիչ Մարմինը հայոց ցեղասպանության ոգեկոչման եւ սիրով հյուրընկալել եմ անդամներին՝ ատենապետ Կարո Խանջյանին եւ ներկայացուցիչ անդամ Մեհրան Խաչատուրյանին։ Կցանկանայի, որ հայոց ցեղասպանության 102-րդ տարելիցն է այս տարի լրանում եւ համայն հայությունը շարունակում է արդարության վերականգնման համար պայքարը, ի՞նչ ակնկալիքներ կարող են կունենալ այս տարի աշխարհից։ Առանձնահատուկ կերպով Միացյալ Նահանգների նոր նախագահից։ Հիմա գիտեք ինչ է, երբ որ Օբաման սենատոր էր, ուղագի գարձես, թե հայ մեկը լար եւ իր խոսակցությունները, իր բանջարդիրությունը, որպես հայկական ցեղասպանության, գարձես, թե հայ մներ խոսողը։ Բայց եթե որ գնդերվին եւ նախակահ դառնան,
իմ գարձիկով State Department իրենց կգանչի և գսեր, որ նայց է գալ, ես ոչ սենետր եք, ոչ կենդիդեյտ եք, ոչ ալ կոնգրեսմեն եք, իմա նախակահն եք, հետևաբար ինչ որ սի գանցյալին, ինչ որ խոստացա գանցյալին, ու պոլորը մործեք, դարպեր պրոգրամներ գա State Department-ի լևելին։ Հետաքրական է, քանի որ այսօր եթե նայենք մեր նոր նախակային, անիչ պաներ, որ ինքը գսեր ընդրական ժամանակ շրջային, ընդրուչան ժամանակ, այսօր գարձես կրետ է դարպեր պաներու մասին գխոսի, իր թոնը պոխված է, իր մդածելագերը պոխված է, որդև State Department-ը դարպեր ուղություններ գուդա։ Երկրորդ, մեզի համար ասիկա նորությունը չէ, անցյալին ամերիկյան կոնգրեսը, նախակահները ընդունած են, հայտարարած են, սո հետևաբար նորությունը չէ, որ ամերիկան պիտի ճանչնա, ամերիկան ճանցերը լավ է մեզի համար, բայց մեր ամենագենսականը թրկական կառավարությունն է, որ պետք է ընդունի, որ իր նախնիկները, իր նախորդ կառավարությունները սխալ մտորձած են և պետք է այդ սխալը ընդունին, ինչպես Գերմանիան ընդունած է և ինչպես ուրիշ տարբեր երկիրներ։ Հետևաբար ամերիկայինը պարզապես, քանի մենք ամերիկա գաբրինք գուզենք ամեն տարի ասպանը լսել, բայց ես կգարձեմ, որ մեզի ավելի գենսական է մեր բանջարդությունը թրկական տեսպանադան առջև։ Եվ ինչու թրկական տեսպանադան առջև, քանի որ եթե մենք այսօր բանջարդություն ունենք ամերիկայի կառավարություն են, ամերիկայի սիմբոլը, որ կգտնվի Wilshire-ի 405-ի State Department-ի շենքն է, եւ հոն արդեն երբ որ դեսնես, որ մարդիկ եկած են պլակարտներով կամ տրոշակներով կամ ցույց կնեն, գիտես որ իրենց բանջարդությունը գայերեն ցույցը ուղված է դեպի ամերիկայի կառավարությունը։ Եթե օրինակի համար մենք հայկական կառավարության տեմպանի դնենք, պիտի չերթանք Downtown Los Angeles կամ պիտի չերթանք Beverly Hills, պիտարթանք Glendale, Central-ի եւ Lexington-ի խաչմերուկը հոն ընենք մեր ցույցը։ Հիպատասարանի առջեւ, որտեւ ադե ներկայացույցը բանին։ Այսօր թրկական կառավարության ներկայացուցիչը կամ սիմբոլը թրկական հյուպատոսարանն է, հետևաբար մեր եթե բանջարդությունը թրկական կառավարության թեմ է, մենք պետք է հոն գտնվենք թրկական կառավարության սիմբոլին առջև և բանջենք մեր բանջարդությունը։ Ուրիշ ո՞ է մեկտեղ արժեք մչի ներկայացնել, որտև հիմա շենքը բարաբ է, լեցուն է, անալ երկրորդական է, քանի որ սիմբոլը հոն է, հոն է թրկական կառավարության բանը։ Եվ վերջապես հարկի անդրադառնալ նաև այն փաստին, որ Թուրքիան էլ իրենց կողմից փորձում են այդ օրը նաև հակառակը պնդել, հակառակը ապացուցել ամերիկացիներին կամ այս երկրում, եւ հիշում ենք հարամեկին էլ ուղաթիռով, երբ նրանք պատտում էին ինչ-որ հակահայկական, հա, տարբեր պաստառներ, ուղերձներ, եւ այնտեղ նաև ներկային թուրքեր, որոնք փորձում էին իրենց տեսակետը, այսպես ասած, ներկայացնել, և կա մտավախություն, որ կարող են բախումներ լինել կամ նման, եղել են անցյալում։ Անցյալին եկած են, այո, Թուրքիայի մաս կազմեցուց անցյալ տարի 101-ամյակին, ինչ որ 100-ամյակին ներգակտներած են, բայց մեզի համար դարբերություն չներ, գուզանդը թուրքը կամ թուրքը, մենք որև մեր արտարտադին բանջարդերն ենք, մենք գիտենք ինչ պատահած է մեր հայրերուն, մեր մեծ հայրերուն, քուրոջ ընտանիքներուն, մենք այսօր ամերիկայը գտնվենք, լիբանան գտնվենք, ավստրալիա, ֆրանսա, կանադա, դարբեր շրջաններ, հայաստանը մեր բաբենական հայական հողերն դուրս, որովհետև իրենք մեզի չարտելով փոխադրեց դերը զորի հողերուն վրա քայլեցնելով, մինչև սուրյաներ լիբանանը մեզի մեր հողերեն, մեր արմատներեն հանեցին, եւ դարին ուրիշ շրջաններ եւ ճանապարհին բազմաթիվ հայեր, ասենք նա զոհվեցան, ինչ որ փոլորիսա դեղյակ են գտնվում, ասին մեծ ճունիկ, մենք մեկը մեզի սևոր եղել եք, ամջեղած կամ իրենք հոն եղել են, հակարակ տասախպան ջարախը ջարեր խոսել են կամ ինչ որ է, բայց գներես ինչ որ սա շատ կարևոր է մեզի համար, հոնալալը կրնա բազմաթիվ դարբեր ծերնակներ լան համայնքներս, ոգեգոչումներ, մոմավարություններ, այս եւ այն ամենա իրեն կարևոր դեղերը ունին, բայց եթե բանջարդություն պիտի խնդրենք, մեկտեղ պիտի երթանք, պիտի բանջենք մեր արտարտադի բանջարդությունը, պիտի երթանք ոչ ասենք ֆեդերալ բիլդինգին առջև, ոչ պիտի երթանք Glendale City Hall-ի առջև, ոչ պիտի երթանք Los Angeles-ի County Court-ը, որ բանջարդությունը բանջենք, մեկ պիտի երթանք թրկական հիպատասարանի առջև, եւ հոն մեկ ցերկ, մեկ բրունց, մեկ ժողովուրդ մեր ցայնը լսելի դարձնել աման աշխարհին, որ մենք հոսենք, մենք հաղթեցինք, եւ մենք կանք, եւ մենք չենք մորցած մեր հայ թադը,
հայկական թադը մենք չենք մոռնա, ոչ պիտի մոռնանք եկող սերունդներն պիտի շարունակեն մինչև հասնեն իր արտար թադին։ So ինչպես որ ասիք գներես 102 ամյակ է, այո, շատ կարևոր է 102-նալ, 101-նալ, 101-նալ, 102-նալ, 103-նալ, 104-նալ։ Եթե մենք այս օգտին նորեն գտնենք, եթե մենք այս կորզերը չտեսնենք, եթե այս շարժումները դարբեր-դարբեր չի գազմագերբեինք, դարբեր այսօրվա գնալը մենք շատ դարբեր ուղի մենք կարող գնալ հայությունը ընդհանրապես ծուլված գնալ, հայությունը գնալ ընդհանրապես գոյություն չունենալ, հայությունը գնալ բացարձակապես կարնալալ, որ թուրք այսօր Հայաստանի վրա են քայլով անցած են նորեն, որև ինքը հաշվի չեր առներ, որ գիտես ինչ մարմիններ կան համաշխարհային կետնի վրա, որ Ֆրանսիայի կառավարչության միտքը գրնա փոխել, գրնա Գերմանիայի միտքը փոխել եւ ասեւ այն։ Շատ լավ, եւ վերջապես թուրքական եւ ադրբեջանական այդ միլիոնավոր դոլարների քարոշցության միակ, այսպես ասած, դեմ կարող ենք առնել մեր մարդկային ռեսուրսներով, մեր ուժով, եւ այս քարոզարշավը հերթական քայլարշավը հերթական քարոզարշավն է, շատ զորեղ, որը որին ակնհայտ է եղանք 101-ին, թե ինչպես ամբողջ աշխարհը արձագանքեց, եւ հաղորդումը մոտեմ ավարտին, կցանկանային եւս մեկ անգամ հակիրճ ներկայացնեիք քայլարշավի մասին, երբ է սկսելու, որտեղից է մեկնարկում և այդ ավտոբուսները, որ կտրամադրվեն ժողովրդին։ Ավտոբուսները, բասերը պիտի հասնեն ամեն մեկ շրջան ժամը 10:00-ին և ամիջապես ժամփավիդել են։ Սա պիտի խնդրենք, որ անոր իր ռեզերվեյշնները ըրած են գամաբովված են, առնվազն 10-15 վարյան առաջ օնլայն, որովհետև ժամավաճառություն չլա և ամիջապես բանալա։ Եվ պիտի երթան դեպի Pan Pacific Park, անգիսեդո բասերը պիտի ուղվին դեպի Wilshire, թրկական հյուպատոսխանային անդեղ, Home Park պիտնեն, որպես եվ որ վերջանա կայլարշավը, անդեղ են ետ բասերան են, ետ կան։ Ինչպես որ կիչ մարաջ նաև շատ գարևոր է Միրան ալսավ, սիկ թե թուրկերը հոն ներգա գրնան լալ։ Ես գուզեմ մի են թե ասել թե եթե ով որ ալ լա հոն, մեր նպատակը հոն երտալ և բանչադիրություն է։ Հայոր ամյակին, եվ որ 166,000 հոգի պերինք մենք, գարկմը TV ստեշներ թշպախտապար արին պոխանակ 166,000 հոգին, որ կալեց առանց ո՞ է մեկ ինսիդնտի, առանց ո՞ է մեկ արգազի, առանց ո՞ է մեկ հարցի, այլ մի քանի հոգի, քանի որ չուր նետածեին, ադի ավելի գարևոր կդան, քան թե 166,000 հոգին լուրջորեն մասնակցությունը դեպի հյուպատոսարան։ Գենսական է, որ անդեսենք, եթե թուրքեր գան և գետրոնանանք մեր բանչադիրությանը։ Համակարգված, շատ լավ, շնորհակալություն և կհանդիպենք ապրիլի 24-ին։ Ձեր հեռուստատեսներ, եւս մեկ անգամ հիշեցնեմ, ապրիլի 24-ին արդարության քայլարշավ մասնակցում ենք բոլորս։ Customers come first at Rick's Auto Body. We provide immediate and accurate in-person estimates 6 days a week. We accommodate scheduled pickups and drop-offs and have 24-hour towing service available for emergencies. We do all types of body work from minor dents to major collision. We'll straighten your frame, replace panels, and your assemblies as needed. Our excellent customer service consistently earns top ratings, but more importantly, we provide excellent repair quality. Always raising the competitive bar on the technological forefront, our latest additions include ProSpot I4 spot welding machines and SprayTech Downdraft Spray Big paint booths. Rick's Auto Body and Paint, family owned and operated since 1977, provides the Los Angeles community unprecedented quality in automotive collision repair.